Վարդաշեն ենթակայանի հրդեհների ժամանակ ունեին շատ մեծ խնդիր, որովհետև այդ բջիջներ կոչվածը, դրանք սարքավորումներ են էլեկտրոտեխնիկական, ուղղակի չունեին իրենց ապիկար կառավարման արդյունքում։ Իսկ դա ինչ է նշանակում, այն որ ասում են պայմանագրերը խզել ենք Տաշիրի հետ փոխկապակցված, ոչ մեկ չի ասում, որ միլիոնավոր դոլարեր են ներդրվել այդ գործարանները սեփական արտադրություն, այսպես ասած, ունենալու համար, իսկ յուրաքանչյուր նորմալ պետությունում խթանվում է սեփական արտադրությունը։ Ընդհուպ մենք արդեն արտահանում էինք սկսել։ Մոտ հարևան ոչ միայն բջիջների, տրանսֆորմատորների, ենթակայանների, մալուխների եւ այլ եւ այլ, մեր գործարանները ինչ որ արտադրում են։ Եւ այդ դրա արդյունքում միակ տարբերակը նորից Տաշիր ընկերությունների խմբից ձեռք բերելն էր այդ 23 բջիջը։ Խնդրել են ձեզ, որ տաք։ Մեզ չէ, պարոն Կարապետյան, նու, խնդրել են, բնականաբար, պարոն Կարապետյանը փաստաբանի միջոցով այնտեղից ասել է տվեք։ Հաշվի առնելով միայն եւ միայն, որ մեր ժողովուրդը շատ երկար օրեր մնալու էր առանց հոսանք։ Համոզված եղեք, դա պետք է ներկրվեր դրսից, իսկ արդեն պատկերացրեք Լարս, մյուս խնդիրները։